Սիրելի համակարգախոսիներ, ավարտին է մտնում 2016 թվականը։ Այն<li>եր ինչպես կարևոր ծրագրերով ու ձեռբերումներով, այնպես էլ որոշակի փորձումներով։ Տարին մեզ ավելի համախմբեց ու վերահաստատեց, որ արժանավոր ժողովուրդ ենք։ Այն նաև նոր հերոսներ տվեց ու գալիք սերումների համար ավերջացրեց նրանց անունները։ Այսօր Տարեմուտի Շեմին իմ հարգանքի ու ծափում՝ մեր բոլոր այն հայրենիերի հիշատակին ովքեր իրենց կյանքն են վիճաբերեցին մեր երկրի խաղաղության եւ մեր ժողովրդի վաղվա որվա համար։ Սիրելի Երևանցիներ, մայրաքաղաքի հին ու նոր բնակիչներ, ուրախ եմ արժանագրել, որ Երևանը հերթական տարին ամփոփում է կարևոր ձեռբերումներով։ 2016 թվականի նվաճումների մեջ առանց առա նաև այնpisիկ, որոնք տասնամյակներ շարունակ սпасված խոշոր ծրագրեր էին։ Ավարտվող տարում մենք շարունակեցինք իրականացնել հավաքնող նախագծեր։ Շահգորձման հանձնվեցին նոր ճանապարներ, բարեկարգվեցին փողոցներ, մայթեր, բակեր, կանաշտարածներ, ձգտելով Երևանը դարձնել ավելի հարմարավետ, մաչելի ու ապահով։ Կատարված աշխատանքներում իհարկե մեծ է ձերդերը, սիրելի համակարգացիներ։ Ակնհայտ է, որ ամենաբարձ խնդինն անգամ լուծելի է, եթե կա վստահություն, համախնդրություն եւ մեր քաղաքը ավելի լավը դարձնելու միասնական կամք։ Համոզված եմ, որ 2017 թվականին շարունակելով համատեղել մեր ջանքերը, կունենանք նոր ձեռբերումներ այսօրվա Երևանի եւ գալիք սերունների համար։ Այս օրերին յուրաքանչյուր հայօջախում շնորհան առնքի եւ ջերմ բարեմաղթանքների խոսքեր են հնչում։ Սիրով միանում եմ բոլոր բարեմաղթանքերին, թող 2017 թվականը անսպար ժերմություն, անսահման սեր, բարեկեցություն բերի բոլորի սոջախներին։ Թող որ գալիք տարին խաղաղության, համերաշխության, վերելքի եւ բարօրության տարի լինի մեր երկրի, մեր սիրելի Մայրաքաղաքի համար։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։